Բարև ձեզ, սա ներդրողի օրագրի 8-րդ թողարկումն է։ Անցած անգամ խոստացել էի, որ կխոսենք քվանտային համակարգիչներից եւ բախտի բերմամբ թե պատահմամբ դրանից հետո մի իրադարձություն տեղի ունեցավ, որը այս թեման դարձրեց ավելի ակտուալ։ Հոլանդական Quantware ընկերությունը ներկայացրեց VO40K-ը։ Մինչև հիմա մենք խաղում էինք 100 կամ 1000 քյուբիտանոց փորձադաշտում։ Quantware-ը նոր ցույց տվեց, թե ինչպես կարելի է մեկ չիպի վրա տեղավորել 10000 քյուբիտ, կիրառելով եռաչափ շերտավորման կամ 3D stacking տեխնոլոգիա։ Սա նման է ոլորտի հայտնի Մուրի օրենքին, բայց քվանտային արագացմամբ։ Հարցը հետևյալն է. արդյոք սա հաջորդ տրիլիոնանոց ինդուստրիան է, թե ուղղակի գիտական ֆանտաստիկա։ Եվ որպես ներդրող ոնց կարող ենք մտնել այս խաղի մեջ, եթե հավատում ենք քվանտային համակարգիչների ապագային։ Մինչև բուն թեմային անցնելը հիշեցնեմ, որ ես ֆինանսական խորհրդատու չեմ, սա պարզապես իմ փորձն ու կարծիքն է։ Միշտ կատարեք ձեր սեփական ուսումնասիրությունները, մինչև ներդրում կատարելը։ Ինչ է քվանտային համակարգիչը։ Եկեք մի պահ մոռանանք բարդ տերմինները եւ հասկանանք տարբերությունը պարզ անալոգիայով։ Պատկերացրեք, դուք գտնվում եք հսկայական լաբիրինթոսում եւ պետք է գտնեք ելքը։ Ձեր ներկայից համակարգիչը նման է շատ արագ վազորդի։ Նա մտնում է մի միջանցք, տեսնում է փակուղի, հետ է վազում, մտնում մյուսը։ Նա դա անում է վայրկյանում միլիարդավոր անգամներ, բայց դա անում է հաջորդաբար։ Քվանտային համակարգիչը նման է նրան, որ դուք կլոնավորվում եք, միանգամից 1 միլիոն ճանապարհով գնում եք։ Դուք գտնում եք ելքը ոչ թե հերթով փորձելով, այլ միաժամանակ բոլոր տարբերակները ստուգելով։ Ահա թե ինչու են նրանք անփոխարինելի օպտիմալացման եւ մոդելավորման համար։ Քվանտայինը հաշվարկում է բնությունը մոլեկուլային մակարդակով։ Նոր դեղամիջոցներ, նոր մարտկոցներ եւ իհարկե կիբերանվտանգության նոր մարտահրավերներ, քանի որ եղած կրիպտոգրաֆիան կարելի է հեշտությամբ կոտրել քվանտայինով։ Ակնկալվում է, որ քվանտային համակարգիչների բումը կլինի արհեստական բանականությամբ սկսված նոր տեխնոլոգիական հեղափոխության հաջորդ ալիքներից մեկը։ Վերադառնանք Quantware-ին։ Նրանց նորույթը ոչ թե քյուբիտների քանակի, այլ ճարտարապետության մասին։ Նրանք լուծել են կապուղիների խնդիրը, ինչը թույլ է տալիս մասշտաբավորել տեխնոլոգիա։ Առաջին մատակարարումները պլանավորվում են 2028 թվականին։ Ցավոք սրտի սա փակ բաժնետիրական ընկերություն է, ինչը նշանակում է, որ չենք կարող բաժնետոմսեր գնել։ Բայց սա ազդանշան է ողջ շուկայի համար։ Եթե հիմքը դրված է, մենք պետք է նայենք նրանց, ովքեր արդեն ցուցակված են բորսայում։ Հիմա ամենակարևորի մասին։ Կներկայացնեմ 3 տարբերակ ռիսկային եւ փոքր մասնագիտացված ընկերություններ, ոչ այդքան ռիսկային ու ոչ միայն քվանտայինով զբաղվող հսկաներ եւ ավելի քիչ ռիսկային քվանտային ETF։ Եթե ուզում եք ներդրում կատարել բացառապես քվանտային ընկերությունների մեջ, կոչվում է pure play, եթե կոնկրետ ինչ-որ բանով են զբաղվում, դուք պետք է հասկանաք մի բան. սա բավականին սպեկուլյատիվ տարածք է։ Սա նման է թանկարժեք վիճակախաղի տոմս գնելուն։ Այս ընկերությունները այրում են միլիոնավոր դոլարներ եւ գրեթե եկամուտ չունեն։ 90%-ը հավանաբար կսննկանան, բայց եթե մեկին հաջողվի, այն կարող է դառնալ հաջորդ Nvidia։ Ահա 4 հիմնական տոմսերը։ Առաջինը IonQ-ն է։ Նրանք օգտագործում են թակարդված իոններ։ Սա համարվում է ամենաճշգրիտ տեխնոլոգիա։ Նրանք վերջերս հասան 99.9% ճշգրտության։ Բաժնետոմսի գինը տարվա սկզբից մինչև այսօր աճել է մոտ 20%, հոկտեմբերին հատել էր $84 սահմանը, որից հետո նորից իջել է։ Այս պահին մեկ բաժնետոմսը կարելի է ձեռք բերել մոտ $50-ով։ Երկրորդը Rigetti Computing-ն է։ Rigetti-ն օգտագործում է գերհաղորդիչներ, ինչպես օրինակ IBM-ը։ Նրանք շատ արագ են, բայց պահանջում են հսկայական սառնարաններ բացարձակ 0 ջերմաստիճանով։ Դուքան կարծես նոր է հայտնաբերում այս ընկերությունը։ Rigetti-ն տարվա կտրվածքով թռել է մոտ 70%, իսկ հոկտեմբերին անցել էր $58 սահման։ Այս պահին վաճառվում է դրա կեսից ցածր գնով մոտ $26։ Երրորդը D-Wave-ն է։ D-Wave-ը տարբերվում է, նրանք զբաղվում են քվանտային թրծմամբ, նրանք չեն փորձում լինել ունիվերսալ համակարգիչ, այլ կենտրոնացած են օպտիմիզացիայի խնդիրների վրա։ Ամենակարևորը նրանք արդեն ռեալ հաճախորդներ ունեն ու եկամուտ են ստեղծում։ Թվերը խոսուն են։ D-Wave-ը տարվա առաջատարն է։ Տարվա սկզբից այսօրվա դրությամբ աճը մոտ 210% է։ Այս պահին գործարքները կատարվում են $25-ից $26 միջակայքում, իսկ հոկտեմբերին հասել էր մոտ 47-ի։ Վերջին ամիսներին նաև նկատվում է գնման մեծ ծավալներ։ Որորդ եւ վերջին Pure Play քվանտային ընկերությունը Quantum Computing-ն է։ Նրանք օգտագործում են ֆոտոնիկա կամ լույս ուղղակի։
Նրանց առավելությունն այն է, որ պետք չեն այդ գիգանտ սառնարանները, նրանք աշխատում են սենյակային ջերմաստիճանում։ Սակայն զգուշ եղեք, նայենք գրաֆիկը ցույց է տալիս, որ սա ամենառիսկայինն է։ Տարվա կտրվածքով նրանք դեռ -27% են, գինը տատանվում է այս պահին $12 միջակայքում։ Տարվա բարձրագույն կետն եղել է հոկտեմբերին մոտ $27։ Սա դեռ անկայուն վիճակում է։ Եթե վիճակախաղը ձեր սրտով չէ, նայեք հսկաներին, որոնք կամ իրենց սեփականն են ստեղծում, կամ փոքրիկների համար ենթակառուցվածքներ են ապահովում և միջնորդ են հանդիսանում։ Դրանց համար քվանտային ուղղակի պոտենցիալ նոր շուկա է, ոչ թե միակ խաղադրույքը։ Բոլոր ընկերությունները ձեզ հայտնի են և արդեն տարբեր ոլորտներում առաջատար են։ Չի կարելի խոսել քվանտայինից առանց IBM-ի։ Մինչ մյուսները փորձարկում են անում, IBM-ը կառուցում է։ Նրանք արդեն ունեն աշխարհի ամենամեծ աշխատող քվանտային նավատորմը։ Նրանց Heron պրոցեսորները և Quantum System 2-ն արդեն իրականություն են, բայց ամենակարևորը նրանց Qiskit ծրագրային ապահովումը դարձել է ոլորտի ստանդարտը։ Եթե դուք սովորում եք քվանտային ծրագրավորում, դուք ամենայն հավանականությամբ սովորում եք IBM-ի լեզուն։ Սա ամենակայուն խաղացողն է։ IBM-ի բաժնետոմսերն այս պահին արժեն մոտ $309 և տարվա սկզբի համեմատ բարձր են ավելի քան 40%-ով։ Հաջորդը Amazon-ն է։ Նրանց Amazon Braket ծառայությունը AWS-ում գործում է որպես միջնորդ։ Նրանք չեն պարտադրում միայն իրենց տեխնոլոգիան։ Նրանք ստեղծել են հարթակ, որտեղ դուք կարող եք վարձել IonQ-ի, Rigetti կամ QRA-ի համակարգիչները։ Amazon-ը դառնում է այն կամուրջը, որով բիզնեսները մուտք են գործում քվանտային աշխարհ առանց միլիոններ ծախսելու սեփական սարքավորումների վրա։ Amazon-ի բաժնետոմսերն այս պահին վաճառվում են մոտ $226, տարեսկզբից ընդամենը 3%-ով բարձր։ Չնայած ընկերության առաջատարությանը տարբեր ոլորտներում և արհեստական բանականության պոտենցիալին, կարելի է ասել տարվա սկզբից հարթ է։ Հաջորդը Nvidia-ն է։ Nvidia-ն ինչպես միշտ անփոխարինելի է, նրանց մոտեցումը երկու ուղղությամբ է։ Առաջինը CUDA-Q պլատֆորմը այն ծրագրային կամուրջն է, որը թույլ է տալիս ծրագրավորողներին գրել կոդ և այն աշխատեցնել թե սովորական GPU-ների կամ վիդեոարագացուցիչների վրա սիմուլյացիայի համար, թե իրական քվանտային պրոցեսորների։ Սա քվանտային աշխարհի օպերացիոն համակարգն է, կարելի ասել։ Երկրորդ պատմությունը Nvidia-ի համար հիբրիդային հաշվարկներն են։ Քվանտային համակարգիչները շատ սխալներ են թույլ տալիս։ Nvidia-ն առաջարկում է միացնել իրենց հզոր GPU-ները անմիջապես քվանտային չիպին։ GPU-ն իրական ժամանակում հետևում է սխալներին և ուղղում դրանք։ Առանց GPU-ների օգնության այսօրվա քվանտային համակարգիչները պարզապես անկայուն են։ Nvidia-ի բաժնետոմսերն այս պահին արժեն ընդամենը $175, բայց անգամ դա է տարեսկզբից բարձր 30%-ով։ Մինչև այս վերջին 1-2 ամսվա ընդհանուր շուկայի վախի և անվստահության մթնոլորտը արհեստական բանականության բումի շնորհիվ բաժնետոմսերը հատել էին $210 սահմանը, դարձնելով Nvidia-ն պատմության մեջ առաջին 5 տրիլիոնանոց ընկերությունը։ Հաջորդը Google-ն է։ Google-ի նոր Willow չիպը 5 րոպեում լուծեց մի խնդիր, որը սուպերհամակարգչից կպահանջեր միլիոնավոր տարիներ։ Google-ը մեծ ուշադրություն է դարձնում քվանտային համակարգիչներին։ Ընկերության բաժնետոմսերը Gemini 3-ի թողարկման շնորհիվ վերջերս մոտեցան $330 և մոտեցրեցին ընկերությունը 4 տրիլիոնի։ Այս պահին գինը $309 է, որը տարեսկզբից բարձր է 63%-ով։ Չմոռանանք Intel-ին։ Մինչ բոլորը զբաղված են էկզոտիկ նյութերով, Intel-ը խաղադրույք է կատարում հին ու բարի սիլիկոնի վրա։ Ինչու է սա կարևոր, որովհետև եթե դրանց մոտ ստացվի, նրանք ստիպված չեն լինի նոր գործարաններ սարքել։ Նրանք կկարողանան տպել քվանտային չիպերը միլիոններով հենց այն նույն հաստոցներով, որոնցով սարքում են ձեր նոթբուքի պրոցեսորը։ Սա մասսայական արտադրության պոտենցիալ ճանապարհ է։ Intel-ը բավականին անկայուն վիճակում էր վերջին տարիներին, բայց կարծես սկսում է խելքը գլուխը հավաքել։ Այս տարի տարվա մեջտեղները ԱՄՆ պետությունը դարձավ 10%-ի բաժնետեր։ Intel-ը իր չիպերից որոշների արտադրությունը պատվիրակել էր TSMC-ին, հիմա նրանք նորից վերադառնում են իրենց սեփական գործարաններին և փորձում են դառնալ TSMC մրցակից և արտադրել չիպեր ոչ միայն իրենց համար, այլ նաև ուրիշների։ Վերջին շրջանում չհաստատված շշուկներ կան, որ եկող տարիներին անգամ Apple-ը, որ տարիներ առաջ հրաժարվեց Intel-ի պրոցեսորներից,
կարող է իր ապագա նոթբուքերի M սերիայի սեփական դիզայնի չիպերի մի մասի արտադրությունը պատվիրակել Intel-ին։ Բաժնետոմսերն այս պահին արժեն մոտ $38, տարեսկզբի համեմատ աճը մոտ 88% է։ Եվ վերջապես Microsoft-ը, նրանք ունեն երկու զենք։ Առաջինը Azure Quantum-ն է, ամպային հարթակ Amazon-ի նման, որտեղ դուք կարող եք օգտագործել ուրիշների քվանտային համակարգիչները։ Բայց երկրորդը ավելի հետաքրքիր է։ Նրանք փորձում են ստեղծել բոլորովին նոր տեսակի տոպոլոգիական qubit։ Սա ֆիզիկայի ամենաբարդ խնդիրներից է, բայց եթե ստացվի, նրանց չիպերը կլինեն 1000 անգամ ավելի կայուն և քիչ սխալներով, քան մրցակիցներինը։ Սա Microsoft-ի ամենամեծ գիտական խաղադրույքն է։ Բաժնետոմսերը վերջին ամիսների վատատեսությունից նույնպես տուժել են, այս պահին արժեն մոտ $478, ինչը տարեսկզբի համեմատ 13.5%-անոց աճ է։ Եթե չեք կողմնորոշվում, թե ով է հաղթելու իոնները, ֆոտոնները, թե գերհաղորդիչները, կարող եք վերցնել ամբողջ զամբյուղը։ Defiance Quantum ETF-ն ամենահայտնին է։ Սա ամենաապահով տարբերակն է, այն իր մեջ ներառում է Nvidia, IonQ, Rigetti և այլն։ Դուք գնում եք ամբողջ ինդուստրիան, ոչ թե մեկ վիճակախաղի տոմս։ Այստեղ ոչ միայն քվանտային ընկերություններն են, այլ նաև շատ քվանտային և արհեստական բանականության հետ այսպես թե այնպես կապված այլ ընկերություններ։ Տարվա սկզբից գինն աճել է մոտ 37%-ով և բավականին կայուն է։ Ես անձամբ այսօրվա քննարկված ինդիվիդուալ ընկերություններից բոլորի բաժնետոմսերից ունեմ, իհարկե տարբեր չափերի և մեծ ընկերություններին ոչ թե քվանտային պատճառներով եմ ձեռք բերել, այլ պատճառներով։ Սպեկուլյատիվներից ունեմ շատ ավելի քիչ, օրինակ ամենափոքր ներդրումս Quantum Computing ընկերության մեջ է, այդ ներդրումս ամենամեծից Nvidia-ից 150 անգամ ավելի քիչ է։ Սա իհարկե իմ անձնական մոտեցումն է, ես չեմ ուզում բաց թողնել այս մասնագիտացված ընկերությունների հնարավոր քվանտային թռիչքը, բայց նաև մեծ ռիսկի չեմ ուզում դիմել։ Մենք ապրում ենք բավականին հետաքրքիր ժամանակներում։ Քվանտայինը դուրս է գալիս լաբորատորիաներից, Quantum-Vr-ի 10000 qubit-ը և Nvidia-ի հիբրիդային համակարգը դրա վառ ապացույցն է։ Դուք ինչ եք մտածում, ով կհաղթի կամ ձեզ ավելի հարմար է լինել սպեկուլյատիվ բաժնետոմսերի տեր, թե ավելի հեշտ է մնալ ավելի կայուն և ստաբիլ Nvidia-ի, Google-ի և Amazon-ի հետ։ Այսօր այսքանը, շնորհակալություն, հաջողություն։